Barizis. Denk, Şenorabulman. Şenorabulman մեր շատ սիրելի Անի Անտոնյանի ծննդյան 15-ամյակը։ Ապրիլի 26-ը շատ նշանակալի ցեր Անտոնյաների ընտանիքի համար։ Ու ես բոլորին կոչ եմ անում ել ավելի ջերմությամբ, սիրով շնորհավորել մեր Անին։ Ի սրտե շնորհավորում եմ իմ քաղցը, սիրուն Անիի ծննդյան տոնը։ Որպես պապայի ընկեր, որպես հոբար, ի սրտե շնորհավորում եմ ցանկանում աշխարհի ամենալավն ու բարին։ Եղիր երջանի, եղիր հաջողակ, քեզ կանաչ ճանապարհ, ծնունդը շնորհավոր, քաղցրս։ Անի ջան, ուզում եմ քեզ շնորհավորել քո ծննդյան 15-ամյակի կապակցությամբ։ Քեզ մաղթել անհոգ պատանեկություն, ամենալավն ու բարին, թող իրականանան քո բոլոր ձեր ու նպատակները, քեզ շատ սիրով, Իվետա Եդիգարյան։ Անի ջան, սրտան շնորհավորում եմ ծննդյան օրվա արդիվ, քեզ բազում հաջողություններ եմ մաղթում, միշտ երջանիկ լինես, ուրախ լինես, հաջողակ լինես։ Ու հիշի այն թաթան, որ երկում է 15 Շնորհավոր Անի ջան։ Անի ջան, ողջույն։ Ես նույնպես սիրով ուզում եմ առնել բոլոր ջերմ բարի մարդկանցներին, շնորհավորել քո տարեդարձը, ցանկանում եմ քեզ լիքը սեր, արև ժպիտներ, միշտ մնացել գեղեցիկ։ Շնորհավոր Անի ջան։ Անի ջան, շնորհավորում եմ ծնունդդ, Ազիզ ջան։ Ամենալավն ու բարին եմ քեզ ցանկանում։ Եղիր առողջ, ուրախ, երջանիկ, ծնողների, ընկերների, բոլոր հարազատներիդ հետ միասին։ Ցանկանում եմ, որ այս օրը ուրախ ու լավ անցկացնես ու ընդհանրապես կյանքի բոլոր օրերը։ Ու իմացի, որ Արտյոմ Մարկոսյանը քեզ շատ սիրում ու բարևում է։ Պաստորին, այսօր մեր աղջիկա ծնունդն է, հա, ունենց որ ես սիրով շնորհավորում եմ քեզ Անի ջան, աշխարհը մնան լավ բարիկները, այնպես արա, որ ծնողն է թպարտանան քեզ անում, իրանք արժանի են դրա, այնպես որ բարով ես ծնվել, մեր Անի։ Բարի երեկո, սրտանց շնորհավորում եմ տարեդարձը, Անի ջան, մաղթում եմ քեզ առողջություն, երկար տարիների կյանք և քո բոլոր նպատակները թող իրականանա, լավոր, ուրախ տարեդարձ։ Անի ջան, բարև, իմացա, որ ապրես, ես էլ իմացա, որ այսօր քո ծննդյան օրն է, դառնում ես 15 տարեկան ու սրտան շնորհավորում եմ, չեմ կարող գալ քեզ գրկել շնորհավորել, որովհետև կորոնավիրուսը, կարանտինը, չեմ կարող տանես դուրս գանք։ Մի խոսքով, ծնունդը շնորհավոր, ուղղակցում եմ քեզ ամենալավն ու բարին, առողջ լինես, ծնողներիդ լսող լինես, լավ երեխա լինես, լավ բալիկ, լավ սովորես դպրոցում, հետո ինստիտուտում ու պիտանի մարդ դառնաս մեր ազգի համար։ Սիրով շնորհավորում եմ, ամենալավագույն մաղթանքներս ցանկություններով լի, շնորհավոր քո ծնունդը։ Ես սիրով շնորհավորում եմ գեղեցկուհի Անիի 15-ամյակը, մաղթում, որ լինի առողջ, երջանիկ և որ ծնողները միշտ հպարտանան իրենով։ Շնորհավոր գեղեցկուհի, ուրախ օր քեզ։ Անի ջան, բալես, ուզում եմ խոսքս ուղեմ քեզ, տեսքս համար շնորհավորություն, դե գիտես, տաննենք հիմա բոլորս, ամեն դեպքում իսկ էլ ուզում եմ շնորհավորել քո ծննդյան օրը, ամենակարևորը քեզ առողջություն ու գիտեմ, որ վաղ մի սոր քեզնով շատ հպարտ եմ լինելու, քեզ հաջողություն ու քանի որ աղջնակ ես, անպայման երջանկություն, որովհետև աղջիկները շատ են գնահատում երջանկությունը, քեզ շատ եմ սիրում, լավ եղի, հույս ունեմ, որ կհանդիպենք։ Անի Անտոնյան ջան, ծնունդդ շնորհավոր։ Անի ջան, սրտան շնորհավորում եմ քեզ ծննդյանը տոնի կապակցությամբ, մաղթում քեզ ամենայն բարիք և տա Աստված, որպեսզի քո բոլոր իղձերը անպայման իրական դառնան, քեզ ջերմ բարևներ ու լիքը-լիքը պաչիկներ։ Անի ջան, պրիվետ, սրտան շնորհավորում եմ քո ծննդյան տոնը, ամենակարևորը լինես առողջ և շատ-շատ հաջողակ, ոնց որ քո մաման ու պապան ուզում են, թող քո սաղ կյանքը հենց այդ հենց էլ ստեղծվի։ Գրկինական շնորհավոր, ձնյոմ ռաժդենի եցի, Անի ջան։ Սիրելի Անի, սիրով և սրտած, ուզում եմ շնորհավորել քո տարեդարձը, մաղթելով քեզ առողջություն, երջանկություն և երկար տարիների կյանք։ Happy birthday to you! Անի ջան, սրտան շնորհավորում եմ քո 15-ամյակը, ուզում եմ միշտ ժպտաս, լինես առողջ ու երջանիկ։ Անի ջան, ողջույն, սրտան շնորհավորում եմ քո ծննդյան տարեդարձը, ցանկանում եմ լինես միշտ հաջողակ, երջանիկ, ուրախ, ամենալավն ու բարին քեզ։
Անի ջան, շնորհավորում եմ ծննդյան օրը։ Ուզում եմ, որ դու լինես առողջ, հաջողակ, միշտ կարողանաս նպատակներիդ հասնես։ Եվ ուզում եմ միշտ ուրախացված լինես քո ծնողներով ու բոլոր այս սիրած մարդկանցով, ում շատ ուզում ես, որ քո կողքին լինեն, քեզ շատ ենք սիրում։ Ու էլի եւս մեկ անգամ ասում ենք շնորհավոր։ Ողջույն, սիրելի Անի, ես նույնպես միանում եմ բոլոր հնչած շնորհավորանքներին, իսկ քեզ շնորհավորում ծննդյանդ օրվա կապակցությամբ, մաղթում ամենալավն ու բարին, եւս մեկ անգամ շնորհավոր, քեզ լավ օր եմ մաղթում, շնորհավոր։ Անի ջան, ողջույն, ես հենց նոր իմացա, որ քո ծնունդն է այսօր, դու այսօր դառնում ես 15 տարեկան, շնորհավորում եմ քեզ, ցավը տանեմ, մաղթում եմ երջանկություն, առողջություն, ախր ես վիրուսը որ չլներ, այսօր ձեր տունն ենք, հենց հիմա նստած խմում ենք, ցավը տանեմ, բայց դե ոչինչ, թող ես խնդրեմը անցնի, մենք քո ծնունդը եւս մեկ անգամ կնշենք արդեն նորմալ մարդավարի, իսկ այս պահին սենց օնլայն տարբերակով այսպիսի հաղորդագրության միջոցով եմ ուզում քեզ շնորհավորել, Անի ջան, եւս մեկ անգամ երջանկություն, առողջություն եւ միշտ սիրված լինես, միշտ այսպիսի գեղեցիկ տեսք ունենաս եւ ստանաս շատ ու շատ նվերներ ոչ թե մենակ այսօր, այլ յուրաքանչյուր օր։ Այնպես որ լավ եղի, ես նույնպես միանում եմ բոլոր շնորհավորանքներին։ Անի ջան, սրտանց շնորհավորում եմ քո ծննդյան տարեդարձը։ Քեզ ցանկանում եմ ամենալավը։ Լինես միշտ ուրախ ու երջանիկ։ Շնորհավոր ծնունդդ։ Անի ջան, սիրով շնորհավորում եմ քո 15-ամյակը։ Լինես առողջ, երջանիկ եւ հասնես քո բոլոր նպատակներին։ Անի ջան, ես շնորհավորում եմ քո ծննդյան տարեդարձը։ Քեզ ցանկանում եմ ամենակարևորը առողջություն, հաջողություններ քո կյանքում ունենաս եւ լինես երջանիկ բարիք։ Շնորհավոր ծննդդ։ Ողջույն, շատ սիրելի Անի ջան, ես իսկ սրտե շնորհավորում եմ քո 15 ամյակը, մաղթում եմ քեզ առողջություն, որ դու միշտ լինես երջանիկ եւ միշտ ժպտաս։ Հարգանքներով, Վաչե Թովմասյան։ Անի ջան, сестрёнка, поздравляю тебя с днём рождения. Желаю тебе всего наилучшего, крепкого здоровья, много-много-много улыбок и женского счастья. Дай Бог тебе здоровья и всех-всех земных благ. С днём рождения! Անի ջան, բալեկ, սրտեն շնորհավորում եմ քեզ քո ծննդյան 15-ամյակի կապակցությամբ, ցանկանում եմ շատ երկար եւ անհոգ տարիների կյանք, թող քո պապա հարութի սրտով, քո մայրիկի սրտով աստվածաքեզ բալես։ Այս փոքրիկ երգն էլ իմ գրած իմ հեղինակային մի փոքր հատված սրտանց նվիրում եմ քեզ։ Աղջիկս, թող լինի քո ծնունդը շնորհավոր, այս կյանքում դու ապրես շատ երկար ու բախտավոր, աղջիկս, թող լինի քո ծնունդը շնորհավոր, այս կյանքում դու ապրես շատ երկար ու բախտավոր, շնորհավոր բալես։ Անի ջան, սրտանց շնորհավորում եմ ծննդյանդ տոնը, լինես առողջ, երջանիկ, հաջողակ, շրջապատված լինես քեզ հարազատ մարդկանցով, մամայով, պապայով, եղբորովդ, քեզ արժանի ընկերներով, լինես ուսյալ եւ կրթված մարդ, որը շատ կարեւոր է այս օրերի համար։ Բալես, շնորհավորում եմ ծննդյանդ տոնը, ամենալավն ու բարին, քո Աշոտ Հոպար։ Անես, շնորհավոր Անես ծնունդդ, քեզ ամենալավն եմ ցանկանում, առանց ավելորդ խոսքերի, ինչ երազանքը նպատակ ունես, թող կատարվի, ինչ տաց լավը մնաս ու մեծանաս վերջապես, քեզ շատ-շատ եմ սիրում։ Անի ջան, ծնունդդ շնորհավոր, քեզ ցանկանում եմ առողջություն, երջանկություն, նպատակների իրականացում ու ամենակարևորը միշտ մնաս տաց լավը ու մեր կողքին։ Անի ջան, ծնունդդ շնորհավոր, քեզ ամենալավ բանները, թող բոլոր երազանքները կատարվեն, միշտ մեր կողքերը, միշտ մեր հետ, քեզ շատ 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 ենք սիրում։ Անի ջան, երջանիկ օրը տարին մի անգամ ակնես, ու քո մոտ արդեն եկելա, ծնունդդ շնորհավոր, քեզ ամենալավ բաներ, միշտ ուրախ ու երջանիկ,
Թող քո դեմքից այդ սիրուն ժպիտը չփակաս աշխարհում ինչքան լավ բան կա քեզ եմ ցանկանում քո հոգին թող միշտ ուրախ լինի ու չիմանա ցավն ու վիշտը ինչ է միշտ սիրվես ու սիրված լինես մի խոսքով ամենալավ բաները քեզ շնորհավոր Ծնունդը շնորհավոր անջան միշտ առողջ լինես երջանիկ միշտ ժպտաս ու հասնես քո բոլոր նպատակ անջան լինես քո տեսակով քո հրաշք մարդկային արժեքներով քո ծնողներին արժանի ծավալ Շնորհավոր ծննդյանը տարեդարձը անիջան ջան Բարև բիժուկ ճանաչեցի Չեմ մտածում չէ որ ես այստեղ կլինեմ Ծննդյան շնորհավոր քեզ ամենալավ բաները ես առողջ երջանիկ ամենալավ բաները քեզ ու հիշի որ Ինչքան էլ պապայիս իրաց աղջիկ կլինես, պեկա պապան ինձ ավելի շատ սիրում։ Եսը չմոռանաս, անջան, սենց կլինես այսօր, լավ, այսօր սենց եղի, հետո վաղը միսօր էլի ոնց որ վերադառնաս սենց։ Այսպես ճիշտ է այսօր։ Պեստը։